Հայաստան աշխարհ, բարեբեր երկիր, ջրերը ձուլալ։ Այսօրվա մեր այցը Կրաշեն գյուղ շատ պատահական էր, որովհետև մենք առաքելություն ունենք, անակնկալ ունենք մատուցելու։ Գյումրի արտընկերությունը և Կրաշենի համայնքապետարանը, հանձինս գյուղապետ պարոն Իսկանդարյանի, որոշեցինք այսօր փոքր անակնկալով հանդես գալ մեր ազատամարտիկներին։ Սույն հավաստագիրը տրվում է ազատամարտիկ Մուրադ Քամոյանին՝ Արցախյան պատերազմում մասնակցելով հայրենիքի հողն ազատագրելու համար։ Հատուցման շրջանակներում արտընկերությունը և Կրաշենի գյուղապետարանը ձեզ տրամադրում է ուղեգիր 7 օր սև ծով հանգստանալու։ Շնորհավորում ենք ձեզ։ Հաջորդ հավաստագիրը տրվում է ազատամարտիկ Հենրիկ Քամոյանին, ձեր որդուն, քանի որ մի ընտանիքից երկու ազատամարտիկ կա, սա շատ, այսպես, յուրահատուկ պահ է։ Նորից Հենրիկ Քամոյանին է տրվում հավաստագիր Արցախյան պատերազմում մասնակցելով հայրենիքի հողն ազատագրելու համար։ Ձեզ նույնպես տրամադրում է 7 օր ուղեգիր սև ծով հանգստանալու։ Աստված շատ չհամարե, մեր Շիրակի դաշտավայրի ազատամարտիկները շատ խիզախ են եղել։ Պատահական չի ամբողջ Հայաստանի Հանրապետությունը դա գիտի, ու փառք ու պատիվ մեր ազատամարտիկներին, Աստված ձեզ պահապան, ուժ ու կորով, առողջություն, որպեսզի ես հիշում եմ այն տարիներին, երբ որ դուք ուրացել եք ամեն ինչ, ընտանիք, տուն, դուռ, ազգ ու բարեկամ, գնացել եք մեր հողերն պաշտպանել։ Դրա համար մենք մի փոքր անակնկալով փորձեցինք հատուցել ձեր արածի համար, չնայած շատ քիչ է դա, բայց ինչ ասեմ, Աստված պահապան, փառք ձեզ։ Շնորհակալությունս ես կհայտնեմ արտընկերությանը, մեր գյուղապետ Ժիրայր Իսկանդարյանին, որ այս հատուցումը դուք մեզ հատուցեցիք։ Մեր հայոց բանակին ես կմաղթեմ աշխարհին խաղաղություն, մեր հայ ազգին նույնպես առողջություն, ետ կցանկանամ։ Ամենակարևորը հաջողություններ։ Արտընկերության մեր գյուղապետ Իսկանդարյան Ժիրայրին շնորհակալություն եմ մաղթում։ Եթե հանկարծ նորից կրկնվի, պատրաստ ենք նորից մենք էլի մեր պարտքը տալու։ Իմ է հայրենիք, երկիր Հայաստան, հիմն է Թորգոմյան ու Հայկազյան տան, որ դիգ